ճշտ ուշացություն դարձնել, դա հնայի մեջ արտահանման մասն է բաժինը։ Սա մեր համար երևի թե ամենակարևոր ազդանշաններից մեկն է։ Մենք 127-րդ տեղում ենք գտնվում աշխարհում այս ցուցանիշով, զիջելով մեր մրցակիցների մեծ մասին։ Փոքր երկրի համար սա կարևոր ազդանշան է։ Արտաքին շուկայի չափի համակիվը 126-րդ, որը հաշվարկում է և որտեղ նաև ներգրաված է ուրեմն արտաքին մեր շուկաների ծավալը։ Եվ կարևոր նաև մի գործոն, երկրի կարողությունը ձեռք բերելու և պահպանելու տաղանդներին։ Սա վերջի երկու տարում է մտցվել այս ցուցանիշի ընդհանուր վարկանիշի մեջ և սրա վրա մեծ ուշադրություն է դարձում ընդհանրապես զարգացումը։